Այս շաբաթ Փոփ-արտի հյուրը երգիչ Կարեն Բոքսյանն է։ Այդ Խաչիկյանը ես եմ։ Հիմա իմ պարագայում այդ Կարեն Բոքսյանը ես եմ։ Я живу в краю родном, արավայ։ Ինձ հարց են տալիս նույն Միացյալ Նահանգների հայ համայնքը, ինչու չես երգում հայերեն, քանի որ դու հայերեն խոսում ես։ Հայաստանի երկրպագուների հետ դեռ չեմ կարող ասեմ, որ տենց մտերիմ, տենց ծանոթ եմ։ Պրոստը ես սիրում եմ սյուրպրիզներ անել։ Ռելաքս այդ պրոցեսը իմ մոտ էլ կատարվեց, որը որ սխալ էր։ Աստղային այդ հիվանդությունը չունեմ կատեգորիկ։ Մի բան, որը իմ, ոնց ասած, ԴՆԿ-ի մեջ բացակայում է։ Իմ կողքը պետք է լինի իմ ազգի հայ աղջիկը։ Իր հայաստանյան մենահամերգի եւ տպավորությունների, ավտոկայանատեղի, հսկիչ աշխատելու, հայերենով երգեր չունենալու, երկրպագուների կողմից արտաքնապես ճանաչված չլինելու, Հայաստանում էապես տարբերվող իր հոնորարների եւ վերջապես իր հայուհի ընտրյալի մասին այս կիրակի Փոփ-արտում կխոսի Կարեն Բոքսյանը։ Կիրակի օրը 14:30-ին Լայմով։ Հաղորդման գլխավոր հովանավորն է ասեկոսե.am կայքը։ Հաղորդման գործընկեր Հայ Արտ Օնլայն կերպարվեստի եւ աճուրդի կենտրոն։